Պետրոս Ավետիսյան, շատ լավ փոխանցում, Վարդան Պողոսյան, գոլ! Բացված է հանդիպան Աշիվը 1-0, Պետրոս Ավետիսյանի գոլային փոխանցումից հետո, Վարդան Պողոսյանը հայտնվելով դարպասարձայից մի քանի մետր հեռացան վրա, բացում է այս հանդիպան Աշիվը խաղի 30-րդ րոպեին, 1-0, չօգտագործեց իր շանսը բանանցը, Եվ արդեն պատժվում է, ճիշտ է, չի կարելի ասել, չես խփում, դու խփում ենք ես, կարանը գործես, որովհետև բավական ժամանակ է անցել, բայց ինչպես անցավ Կլաուդիո Տորեխոնից, փորձարու պերուացին չի կարողանում կասեցնել Վարդան Պողոսյանին, եվս մեկ անգամ կրկնապատկեր է, շատ լավ իրար հետ համագործակցեցին, Վարդան Պողոսյանը դեռ չէր հասել Տուգանային հրապարակ, հեռվից կանչում էր Պետրոս Ավետիսյանին, ու միանգամից Ավետիսյանը առանց ժլատության դիմելու փոխանցում է գնդակն ու հաշիվը բացված է. Բանացի հասնում է գնդակը նորից Զավեն Բադոյանին, Բադոյան փոխանցում Տուգանային հրապարակ, հարված, գոլ, ով է դառնում գոլի հեղինակ, Վլադկո Դրոբարով, կենտրոնական պաշտպանն է ավասարեցնում հանդիպման հաշիվը, 1-1 Զավեն Բադոյանի շատ գրագետ փոխանցումից հետո շատ գրագետ է գործում նաև Վլադկո Դրոբարովը, 69-րդ րոպեին 1-1 է դառնում հանդիպման հաշիվը, տեսնենք կրկնապատկերը, Բադոյանը փոխանցեց և առաջինը կողմնորոշվում է Զավեն Բադոյանը, ներողություն, Վլադկո Դրոբարովը, ու ուրախանում են նաև բանանցի մարզչական շտաբն ու պայստայների նստարանի ներկայացուցիչները, ամեն ինչ սկսվում է սկզբից, ուղղակի 70 րոպե ուշ, Ռազմիկ Հակոբյան փոխանցում, հարված, գոլ! Հանդիպան 91-րդ րոպեին Փյունիկը առաջ է անցնում հաշվի մեջ 2-1. Տեսնենք կրկնապատկերը, Արմեն Մանուչարյանը փոխանցում է Ռազմիկ Հակոբյանին. Ռազմիկ Հակոբյանը դեպի Տուգանային հրապարակ եւ այնտեղ գոլ է հեղինակում, ով